Բարおձել ռադիո լսողներ, հանրային ռադիոյի եթերում բարձր գրականության նախագծի երթական թողարկումն է։ Ես գրականագետ Արմենիկ Նիկողյանն եմ։ 86-ամյա արցակագիր Նորա Ռադալյանը շնորհակալում է ստեղծողորդել յейտասարդական ավյունով և նաև հրաپارակ է հանում իր նախկինում գրված լավագույն գործերը մեկտեղող գրքեր, ահա դրանցից մեկի Էմբրիոն ժողովածուի մասին այսօր զրուցում արձակագիր Դավիթ Սամվելյանի հետ ողջույն Դավիթ <դյան> նորալադալյանի եմբրիոն ժողովածուն է լույս տեսել բաներ առումը նրա 3 VIP-ակ եմբրիոն տեսիլք եւ մեկը դուք ասես <դյան> և արտույտը, ցրանք ժամանակակրական արումով նույնիսկ շատ այսպես տարբեր հերաւորությամբ ստեղծված գործեր են, ընդ որում արտույտն ավելի շատ առանջվում է ցեղասպանության թեմային եւ գրվել է շատ-շատ ավելի վաղ ու հետո ներառվել է նրա Գիշերը Չիլուսանուն վեպի մեջ, որը հետո նախագահի մրցանակ ստացավ։ Ինչն է կապում էս երեք գործերը, որոնք մեկտեղվել են այս գրքում մի քիչ հետ գնալովս 20-ը։ Փորձենք։ Իրականում արտույտի կարևոր կետը նաև որ գրված է սովետական շրջանում 1800 1988 թվականին մնաց էմբրիոնը եւ տեսիլքը մոտարպես երկու անկախության շրջանի գործեր։ Տարբերությամբ են։ Երբ 3-ը կարդում ավարտում ես, փորձում ես այդ ձեր հարցին, որ տվեցիք, անդրադառնալ ի՞նչներ կապում եւ ի՞նչներ տարբերությունը։ Ուրեմն կապող գիծը կինն է, ես կարծում եմ, որ եթե ambedoni-ի վտեսիլքի դեպքում գլխավոր հերոսը հենց առաջի պլանում կին երկրորդում արտույտում mm -hmm. կարծես թե առաջի պլանում մրթոն է այտենց mm -hmm. գլխավոր հերոսի անունը դա, ով դավանափող հայր է, բայց վերջում հերինակը այն ինչ որ ուզում էր ասել իր ամբողջ հա վիպակի մեջ արտաբերում է կնոջ մարիամի շուրթերով։ ասկա հողի հետ կապված, հայրենիքի հետ կապված, պայքարի հետ կապված եւ այլն։ Տեպե դրանով զուգահեռ իրենք տարբերություններ ունեն այն ժամանակաշրջանների mass-ով, որտեղ կատարվում են հա դեպքերը։ Նու գործերից մեկում անգամ անօրեշ է ժամանակը։ Կապողը նաև մեղքի, այո, ես ուզում եմ այն դաշտել։ Մեղքն է եւ բնականաբար հատուցումը, բայց նորաեդալյանին երիտի հատուկ է, որ բոլոր պատմվասներով վերջանում են հարցականով։ Բայց քե՞ս հասկանում, ինչ եղավ, էլի ինչու այդպես եղավ ավելի շուտ։ Օրինակ Արտուիթի մեջ այդ Նազիմը, տասնապետը թուրք գնում եւ սպանում է առանց մտորումները բարձրաձայնելու։ Բայց པարզ է, կամ տեսիլքի ժամանակ, երբ որ այդ հանցագործին արդեն թաղում են, པարզվում է դա տարկ է գերեզմանը։ Էմբրիոնի մեջ ավելի հրաշքին տանող վերջաբան է մենք չբացենք երեւի, հա չբացենք, որտեվ է դի ինտրիգներ ունեն նորара բերի մրցակցություն։ Անթերцоغه կախված ինչ գուզի տեսնել։ Երեք վիպակների մեջ էլ շատ նուրբ, բայց շատ տեղին կհնադատություն կան ու չի գիտեմ որվա իշխանություններին հարաբես իշխանություն է հասկացությանը, հա։ Օրինակ տեսիլքի մեջ է, որ մի դատավոր խնդրում է, հա, գլխավոր դատախազին կնոջը մոնեին որպեսի ազատի իր այդ ձարմիկին, ով որ գողություն է արա եւ բրնաբարություն, նա չի ուզում, ասում եմ, ես անկախ եմ, ասում եմ, բայց ոչ գլխավոր դատախազի Այը, մոտ եւ երբ որ գլխավոր դատախազնի զանգում ասում եմ, դե ինչ է արել, գողություն բոլոր այսօր գողանում է, <laughs> ասում եմ, ասում եմ, լավ, օքեյ, դա ընդունենք բրնաբարությունը։ Դա էլ է ուզում սրխացնի, ասում եմ, երբ որ մի բրնաբարողի չես դատում, տարիներ հետո բռնաբարվելու է մի ամբողջ ժողովուրդ։ Այսինքն նորից մեղքի, բայց նաև իշխանության, հա, էմբրիոնի մեջ բարձ երևում է, որ 90-ականների իշխանությունների։ Այո, այո։ Դա պես այդ գիծը պետք է շեշտել։ Лаի, ես պատահաբար ճտվեցի ես գործերը իրար կապակցող, հա, կապակց ինչ կապակցող շերտ կա այդ հարցը, որովհետև դես ի տարբերություն շատ շատերի, որոնք ըհեպես շառավնակեցին իրենց նույն երկը երկ նվագել 70-ականներից մինչև 90-ականների վերջ ու 2000-ականներ։ Նոր արդալեն գրողի մոտ մի շատ կարևոր եական հադկանիշ կա, ինձ համար շատ-շատ գնահատելի, որ նրա արྩակը 90-ականներին հադկապեց նորացավ եւ կառուցացավ մեն կարևոր ձերգրումները որ անդանակներ իր նախընտած գործերի մեջ, հոգամար, ժողովածույում, Եփրաժ ժողովածույում, խաղզորանոցներ Վեպում, հա, <hans> որոնք որոշակի շերտերի մեջ նաև որպես նորույթոն ժամանակին անցալվեցին եւ գնահատվեցին մեր քաղաքացիականության մեջ, կառացավ ահա այդ շերտերը պահպանելով դառնալ իսկապես նաև անկախության շրջանի արྩակագիր, ինչու որովհետեւ այն հարցադրումները, որ բերեց անկախության շրջանի արྩակը նորադալյանի քաղաքացիանը դրանցով հատկանշվում է, հատկապես 90-ականների սկզբի բաստեսարաններով գրականությունը նորադալյանը ոչ միայն গিտարեց, այլ իմ կարծիքով դարձավ այդ տեսակ գրականության յուրօրինակ էսթետ, հա, նկատունեմ հատկապես դավայաթաղเว็บը, որ այդ առումով շատ-շատ առանձնանում է։ Իսկ ինչ վրաաբերում է այդ քննադատությունն ապա մրճնանոցում, քաշնազար վępում, ադալյանն ուղակի ֆայլում է, հա՞։ Այդտեղ մանավանդ որ կարողանում է апокалипсиսում նաև ընդհանրացումներ ^{*} վերել։ Սա շատ-շատ կարևոր հատկանիշ է, բայց տես արտույտը այն օմենն է, որքան էլ վերցնենք կնոջ գորцоնը եւ մեղքի եւ ատուսման գաղափարախոսությունը այն ամենայնի ոճով, ոճամտածողությամբ ուրիշ գործ է, հա, եւ դրա մեջ ինչքան էլ փորձենք, այսպես կապակցել չկա այն էգզիստենցիալ տագնապը, որ կա էմբրիոնում եւ տեսիլքում։ Այն ամենայնիվ, եթե ես վերադառնամ այդ հարցին, կապակցման մեղքի տեսանկյունից, աստեյության Ինչ է բարձրացնում որպես ֆենոմեն, հա, Նորարա Պադալյանը այս դեպքում։ Դա է, եթե էմբրիոնի եւ տեսիլքի դեպքում դավաճանությունը կնոջ կողմից է սկստարվում, մեկի մոտ մարմնական, ու մյուսի մոտ հոգով, մտովի, ապա արտուիտի մեջ ազգի դավաճանության խոսքը։ Այսինքն, եկանք մի հաստատել, անգամ ինքը դավաճանության բազմաշերտություն, ու կոնկրետ էս ժողովածույի մեջ, էլի բաց առ հասարակ երբ որ նայում ես այդ քրական ուղին որ դու շեշտեցիր նորա իրադալյանի ես ասเปս եմ առանձնացնում նա ունի հոգու պարկ որը նա կատարում է հայ իր ցեղասպանության թեմային արևմտյան հայաստանի վերաբերող գործերը եւ ունի պարկ քրական ասเปս ասած դիմաց որը այծեր ասած ժամանակաշրջան արդեն թույլ է տալիս, այդ ազատությունը իրեն տալիս է եւ ստեղծagorցում է այդ ուղի։ Ժողովածուն կարող է անցնել նայվ պարտքի իր իր ծևերը ներկայացնել։ Այո, որտեղ կոնկրետ эмբրիոնը ներերեցումն արթույտը, արթույտի սկզբում նշված է, որի կնոշն են նվիրում, դա այնտեղ եթե մենք ասենք երձենկային մասին է խոսվում, այն արմատներով է։ Բայց նախնիները երձենկացն էին, ինքս սինֆերոպոլում է ծնվում։ Այո։ Ա դա մի շատ կարեւոր խնդիր էլ կա, որ կուզեի արտարտենք, որովհետեւ Երբ վերլուծում ենք բեր անկախության ֆրջանի գնահատականը, այսպես դիմագից, ընդք թեստում ենք իհարկե կարևոր դեմքեր՝ Լևոն Խեչոյան, Գուրգեն Խանջյան, որոնց դիմագից որ, որ, որոշարկող բաներ են ստեղծել, կերպար ստեղծման առումով էջի դեմ ոչական, լեզվական, կարսվասկային շատ շատ, բայց շատ հաճա Ադալյանի անունը այդտեղ չի, ֆրջան արվում կամ քիչ է ֆրջանվում, բայց ես կարծում եմ, որ ինքնն էլ շատ մեծ մեծ դերակատարում ունի այդ ընդհանուր դիագգտի որոշակման հարցում, եւ այստեղ տես մի եթաքրքիր բան կա։ Տաննը առաջ Ադալյանը լի մի ժողովածու հրապարակեց, որտեղ իր տարբեր տեսաների ստեղծված էլի դիպակներն էին ընդգրկված եւ այդ ժողովածուն վերնագրել է փոխակերպումներ, թե փոխակերպումներ, այս պահին մի քիչ ստույգ չեմ։ Եթե երբոր նայենք հիմա նույն ես գրքում ընդգրկված գործերը, ես դիքնել կարող է կոչվել փոխակերպումներ։ Սա սովորաբար էլestակ մոտեցումը կապում է էգիստենցիալ գրականության այդ մարդուան հետ աշման ը խնդրեմի հետ։ Ահա փոխակերպումը ավալյանի ես դիպակներում։ Ինչ Բանով կմեկնաբանես։ Էլիսկա Սպիցկանպես ես դրոցական տարիներում սովորելով, այսինքն դրոցական տարիները համընկել են նրա ստեղծագործական բուռն ու հետ։ Դրանից հետո ես հայ գրականություն որ փորձել եմ ժամանակագից ճանաչում, ձեր ասածի պես, առ հասարակ չկար, չգիտես ինչու։ Ոչ դասագրքերում, ոչ արտաժանումնիա եւ այլն, եւ դրանից հետո արդեն որքան ցավն ոթանում է այդ ժամանակային տարածությունը գտնում ես, որքան է շուտ անագը։ Որի զավեստնային արդեն իրերին Ա, անգամ հեղինակը կոնկրետ այս պարագայում իսկ ասում է ժամանակ հետո այդ ժամանակի միջով նայել է իր ստեղծագործություններին եւ արդեն վերarjավորելով հենց ինքը հարմար է գտել որ այս ժողովածուի մեջ լինեն երեք գործերը Բդ պատահական չի որ երկուսը նույն էմբրիոնը եւ տեսիլքը թարքմանվել են Օտար լեզու։ Այո, այո, եւ եդ որտեղ թեսիլկը ա... սլովեներեն բավական լավ ընթեռնելիության արժան այժանատ... է։ Բացի դա գերմաներեն են թարգմանվել եւ երբ որ ես ուսումնասիրում եի, այդ հրատարակ չի խոսնի որ կարծում ինքը գտել է մի բան, որը կարծում է հետաքրքիր կլինի նաեւ իդենց ընթերցողներին։ Ինչ թվում է նաեւ շատ դեպքերում ես դա է՝ մեր գրականության մեջ պակասում, որ մենք միայն ստեղծագործում ենք թեմաներով, որը կարծում ենք մեր ընթերցողին հետաքրքիր կլնի բայց մեզնից դուս հետաքրքրություն չի առաջանում էլի ուզենք ճուզենք ադալյանի գործերը բոլորը մարտակենտրոնն են Կա կապչունի ո՞ր ժամանակաշրջանում է կապչունի այդ կետ մարտա կենտրոնական շուրջը, հա, դรามագծով ի՞նչ թեմաներ են պատկերվում։ Ի՞նչ թեմ է, այդ փոխակերպումը ի՞նչին ի՞նչին է վերաբերում։ Տեսա դա ընդհանրապես շատ-շատ կարևոր գիծ է նրա քաղաքականության մեջ, որովհետև եթե ելի վերադառնամ անկախության շրջանի քաղաքական սկզբին, ըստեղյցան այդ շրջանի քաղաքականությունը, այսինքն այդ փոխակերպումների քաղաքականությունը, որտեղ մարտի էսպիսին էին, հանքար դառնում են այսպեսին եւ դա արտացոլված նույնիսկ ովկայական ոչով օրինակ խախանջանի պատնավածներում իար կարող էր դառնալ արն է դամ հայտնի գործ ունի ճարպոյի կերպանա փոխությունը շատ հստակ արտահայտված վաղագնի գրիգորյանի թրչունի հոգին վիպի վի, վի, վի պակուն որտեղ մարդը կար եւ հանքար չկա ադելյանի մոտ ի՞նչն է դա եւ եւ տա տարբերակի չ փոխակերպումների նրա պրոցեսում Ա, ոչ արտակնապես են փոխվում, ոչ կարտես թե վարկագից է փոխվում, շառնակ նման գնալ նույն ճանապարով, եթե կարող է հակառակորդը։ Տեսիլք, տեսիլքը կոնկրետ տեսիլքը, տեսիլքի վիպակը, հենց այս ասացի մենք ֆայլուն օրինակն է։ Բայց ցույց է տալիս որ է տեսսիլքի մեջ որ անգամ այդ փոխակերպումները որ կատարում է հուզական աշխարհի մտածելակերպի անգամ արտաքին չէ եթե ճիշտ եմ հիշում ինքը այդ մեղադրիալին ով որ պետքա դատվեր դատավորը երբեմն ուրիշ կերպարի մեջ էր դեսնել իսկ Քրիստոսի օրենք Քրիստոսի բայց հա Այսինքն ինքն է փոխակերպվում, ոչ թե ինքն է փոխակերպվում։ Հա, ոչ թե հոգեվիճակայինը։ Մոդելը կուզեին փոխակերպումները կատարում են կախված մարդու հոգեվիճակից եւ մտածումներից։ Նա դա է ուզե ճշտել։ Օրինակ նույն մրթոն, հա, երբ որ ամբողջ վիպակի մեջ կարդում ես բոլոր նախապայմանները ունես, որ նրան մեղադրես, որ նա ազգի դավաճան է եղել, թերքածած, ական վերջի պահին նա փորձում է ապաշխարել եւ այսինքն ներքին ներքին բանը փոխակերպումը, որը դիմացին անգամ չի տեսնում, երբ որ սپانում է, չէ։ Իսկ դա որքանով էգզիստենցիալ, հա, մեթոդի մեջ դիտարկենք թե կյանքի։ Եթե կյանքային ենք նայում, էգզիստենցիալ է, եթե պատկերային ենք նայում, մի գույս չգտնենք դերատակ ոչ մի բան։ Դավիթ, երբեմն էլ Ռադելո Սորդոնին նորադալյանի գրականության մեջ էլի շատ կարևոր юրահատկության մասին էլ պատմենք, շատ юրահատուկ կառուցվածքներ ունեն ᱱորադալյանի գործերը, տես տարբեր գրողների գործերում դու կարող ես այդ կառուցվածքները տեսնել նա визуալ հա էսպես շարված մի քիչ ծուր շարված կամ չգիտեմ 10 գլխի բաժանված 11-րդը քիսա աչքի դեմ խոսքը սրան չի վերաբերում այն আদալյանի մոտ ներքին ներքին ընկերկումներ կամ պոետիկական հնակներ լրագրերից խաղvastներ բազմաթիվ հա չգիտեմ հանքարտ բում պատումը գնում է եւ հանքարտ դու կարող ես շփվել նայ վերինակի հեր հանքայինքի իր մասին է խոսում է պատմել եւ այլն եւ այլն իր հաստեն հրախոս համարը տարբեր այդպես գործեր ունի այս կարծվասկային առումով նախ այս ժողովածուի մը կա գործերի առանձնատկուններ է շեշտենք եւ ելի այստեղ էլ այդ ներդաշնակությունը ողորման գտնել իր իրար իրար կապակցող։ Ես վերջից սկսեցի քարտալ իրականում տեսիլքից եւ, և դա շատ արագ է քարտացում իրական։ Այո, շատ արագ եւ հիմնականում երկխոսությունների վրա է հիմք դրած։ Ես մտածում ասում եմ, դե լավ, ինչի՞ մի պատկերչի տալիս։ Անկամ եղանակը օրվա ժամը նկարագրելիս ընդհանրը համանալ փակում է մի նախադասության, հա, մեջ։ Աջի փոր արդեն կարթում է արտույտը, այնտեղ գերակշռում են այդ տեսարանները ամբողջովին։ Երկրորդ պատկերավորման առումով, հա, ինքը գիտեք ի՞նչ ոնց որ ինչ արած էլի։ Գրողներ կան, չէ՞, ցավոթագրություններ են տալիս անկրկի վերջում կամ էջի տակ։ Ինքը ցավոթագրությունները βերել է մצלելա տեքստի մեջ ե հո դու յուրօրինակա ոչ է որքանովա լավ որքանովա ված որքանովա տպավորիչ օրնակ ես իշտ որ ինքն ինք շատ տպավորել է օրնակ իր մի վեփ ունի մրցանակց որի մասին քիչ են խոսում այդ վեփում այդ տեսակ քնարքներ կային շատ շատ եւ իշում եմ որ ժամանակին ինք շատ տպավորել են որտեվ դրանք նաեւ առաջին հայացքից եւ օգնում են միշտ մնալ վեպի տարածության մեջ это ժողովակում մյուս կողմից չեն թողնում ավելորդ հարցեր, հա, որտեւ երբ որ անգամ էսքի դրվագներ կան, երբ որ կոմեքս ծանվում է հարցը, անմիջապես նա ադայ... գալիս էր դրանց դրանց պատասխանել։ Եվ եւ, եյ, որովհետեւ կոնկրետ այս դրքի դեպքում, պատմուակների դեպքում Էմբրիոնը օրինակ, կարդում ես, այդ էմբրիոնը սկզբումին մորը սիրում է, հորը նեղադրում է, որ ուզում է։ Մայդ նայվ շատերը չգիտեն էմբրիոնի ինչ է, դա էլ երևի։ Ահա, էմբրիոն։ Էմբրիոնը մենախոսությունն է եւ աշխարհին նետած հայացքը դեռ չծնված երեխա։ Իսկ սաղմի։ Էմբրիոն նշանակում է ինձ այդ սաղմը այո եւ այդ իր անցած ուղին այնտեղ մի շատ շատ, շատ կարեւոր կետ կա ես ցնծված եի կարծացի իհարկե դա վերծրած է, է մատթեոսի ավետարանի գետսմանի պատեսոն որ ասումա չէ հոգիս տխու ուրեմն ահուչապ կարթում ես մեկ էլ երբ որ տեսնում ես աշխարի մաղձը այս աշխարի ват լինելը էմբրիոնը ասում է հոգիս տխուր է ահուչապ այսքան է ուզում է շեշտի ինքը որ անգամ չծնված դեռ էվես ամբողջովին չձևավորված սաղմի մեջ արկայ է հոգին այս գացողությունները աշխարհը տեսնելը իրականում ցնցող է եւ ցավալի առումով եւ գեղեսկության առումով թե ինչպես կարող է դեռ չծնված մարդը ասենք սիրահարվել, չի գիտեմ, նեկ ուրիշի։ Այո։ ու, Վերջաբանը, ելի եմ ասում, հրաշքի պես է, անգամ այդ բժիշկն է զարմանում որ այդպիսի բան չի լինում շատերի մոտ թյուրընկալում կարող է հա այտ ամենակարևոր կետը շեշտենք էս դիպակի թյուրընկալում կարող է լինել որ այս դիպակը գրված է այդ բ հղյուսան արհեստական այո <coughs> <coughs> հա ունཐատմանդեմ բայց այդպիսի բան չկա ես անգամ շեշտել եմ ադալյանից թե պետ ես վստահի ասեցի բայց հերինակից միゃ ճշտենք ուղակի սաղը չի ուզում լույս աշխարգը միտեղ որտեղ դեռ չծնված արդեն տես էս էմբրիոնի վիպակը էս առաջին անգամ գառնում կարթացի գառն համսագրում կարտեմ տպագրվեց եւ ի՞նչն էր այդ ժամանակ ինձ համար այսպես նայե ակնառու էլի որովհար է գենատումների տեսանկյունից եթե կարթած նախորդ գործերը անկախության ֆրջանի եւ մեր ռադիոլոսողները կարթան ու դավայաթաղը համաճարակը մրցանոցը կավնազարը մյուսները Adalyani Veperum mişt' ka serendi shawnakman, espes zevakerp em eli avali khavakakirt, ha, inchor problem yev nra herosuhi kanay dzhvarut'yampen hghyanum. Mişt et khntirek'a khnnarkvume, ha, nra steghtzagortsyan mech et nra vipakneri հերոս-հերոս ուիները, որոնք ամուսնական կամ այլ տեսակ այդպես հարաբերություններ ունեն, գլխավոր քննարկումներից մեկը նաև հարաբերությունների ճշտման, այս դեպքին են դնում երեխա ունենալու շնալուն, հա, բայց մերձեցումը շատ դժվար է կատարվում Ադալյանի երկրում, եւ երբոր ես կարթացի եմբրիոնը ասի տես, երբոր չի ստացվում դա փաստացի տեսնել երեխա ունենալ հղյանալ եւ այլն, ինք արդեն դեպի առ� ներթից է գնում, եւ ըստեյական եմբրիոնը գալիս է նաև Եվրովի պատճառաբանելու, բացատրելու թե ինչու այն ամենայնիվ երեխաներ չեն ծնվում Ադալյանի հետ բերում, ինչու է դա խնդրումը։ Դինքը այստեղ կոնկրետ սոցիալականն է դերում, երբ որ հայրը ճիշտի իզում, որ էմբրիոն է ծնվել, այսինքն անունը չեմ հիշում, ոնց որ չեին է դրել անուն, չկարողացան որոշեն, բայց կարևորը տղա է, այսինքն ախտորոշվել էր, որ տղա է սոցիալականից սկսած միջև ընտանեկան հարաբերություններ, այսինքն միջավայրը, թե որտեղ պետք է դերեր խան մեծանա, այդ սփիպակում կնարկվում են, այո, այո։ Էնպես որ, չի գիտեմ, օրինակ նույն բանի մեջ, տեսիլքի մեջ էլի, իրականում է զույգն էլ երեխա ճուներ եւ չերել ձգտում ունենալ։ Այսքան եւ ժամանակաշրջանը բայց իրան դերևի արդեն ժողելն է մոտ եթե դա հայտնվել է սնորադելանի վերเปրում աննար այդ խառնելը բան դժվարան է չէ հետ չնի մամն դեպքում այդ իմ համար հաճելի է կարթալ երբ որ տարիքով գրողը կարող է ասնակաշի ինչի՞ չէ թեմաների անդրադառնալ, որը մեր ժամանակներում ակտուալ է, չէ՞ միշտ այդպեսի հարցը, ի՞նչ է տալիս այսօրվա ընթերցողին ստեղծագործությունը։ Հարցը վերջի համար է, բայց ես քես քես կանկելով ուզում եմ որպեսի չմորանամ նաև շեշտել, որ Նորադալյանը մեր ամենահամարձակ նաև գրողներից է։ Այս ամբողջ պրոցեսը մինուսնականներից ոչ ավésոր եւ գահել ասել չկան իր համար արգելված թեմաներ, تابու թեմաներ եւ որոշակի փուլում նաև մեր հասարակության զարգացմանը գրականության կյանքին նաև ադալյանի գրականությունը ես համարում աչք աչկեր բացող ճիշտ խնդիրներ մատնանշող գրականություն։ Ես ճիշտ կարևոր է ճիշտ ցևով մոտցող, որտեվ է սահման կամի, որ ինքը երբեք չի անձնում եւ դերանովը դառնում գրականություն եւ ոչ թե գրեհ կաբանություն կամ չգիտեմ 18+ Եվ մենք կարթում հետս համազայն կլեն, Դավիթ, որ նաև գրողական արպետությունը բավական բարձր է, չէ՞, Նոր արադալյանի եւ նաև գիտի ինչպես գravel ընթերցողին եւ ես սուղակի չեմ հիշում Ադալյանի գոնանկախության շրջանում գրված որևէ գործ, որը ընթերցելիս ռոբլեմներ ինչ-որ առաջացնի, հա՞, կարթալու տեսան ու դու սա ցիրակ այդ հումորը ամենա sense ցավոտ տեքստը, որ կարթում ես, մեկը այնպես մի հումոր է անում, որ sense զարմանում ես, sense քան ու չի շատ սիրող, փառաբանող մեկը խոսում մեկ է, այսինքն գրական մեկը աղջի, ասենք կարող է դεπսի միゃ այդպես կայս թողի ու գնա, այսինքն տեղն է հումորը, կարողված նրանից թե կոնտեքստը։ Դա ամեն ինչ ունի, հատ շատ քանի չէր շատ լավ ունի, եւ դավ եւ երեւի ամփոփելով մեր զրույցը, ես օրինակ 쌓 այն գրկերից է եմբրիոնը եւ այստեղ ընդգրկվաթն այնպիսի վիճակներ, այն որ ասում եմ baş ճակատով եւ վստահությամբ կարող եմ միան նշանակ խորտալ մեր բոլոր գրքասենդերի ընթերցողների կարդալ եւ իշքան շուտ այնքան լավ եւ վստահ եմ որ <coughs> հիաստապություններ չեն լինի վստահ <coughs> եմ բայց գրողական ներկայությունը այկուզ էի դուել սրա մասին խոսել կարեւոր է ոչ միայն ընթերցող ունենալու տեսանկյունից այլ նաեւ գրական process-ի վրա ազդելու տեսանկյունից եթե շատ կարք ինչ ունի տալու ադալյանը որպես գրող մեր գրողներին յեի դասարտ ինչպես դու շեշտեցիր այդ wrapperEl պետությունը արցակի արցակի այսքա ստեղծագործելու պետությունը իր յուրօրինակություններով օրինակ ես ուրիշ գրողի մոտ չեմ պեսեր որ գծիկով իրար հաջորդող ասենք ածականները ներկայանում են գծիկով մի քիչ առաջ որ խոսում ենք երբ որ ցանոթագրությունը կարող է վերել տեքստի մեջ այսքա յուրօրինակություններն որը ընդհանրեն կարող է մնացած գրողների հետ համեմատելի դառնալ այն առումով որ ստեղծագործողը ինքը կորոշի իրեն հոգի հողը ռազատ է։ Գիտնայ մոտեցումը կանքին վելուտությունն է։ Բայց կարևորը համարձակություն եւ ուղիղ հայացքով նայելն է։ Ամենավատ բանը եւ ոնց որ տեսիլքի մեջ է շաշտում, այնտեղ շատ կարևորն ու ուրիշ թեմատիկով, ասեմ, մեղքի մերժումը ավելի մեծ մեղք է։ Այն դարումով մեղքը չկարթալի ընդհանրապես, որ նայում ես առավել եւս ստեղծագործողի համար։ Շնորհակալություն Դավիթ, մենք առողջություն մախտենք Պավոդալյանին եւ երկար տարիների կյանք եւ մշտական ներկայություն մեր քաղական հանդաստանում։ Շնորհակալ եմ, որ եկար եւ զրուցեցիք։ Շնորհակալ եմ հնարավորության համար։ Իսկ ես մեր Սելի Ռադիո լոսողներին ուզում եմ հիշեցնել, որ Հանդրային ռադիոյի եթերում բարձր քաղաքացիական ու նախագծերտական հաղորդումն է, գս արկմենիկ Նիկողոսյանն ամ զրուցում էի արտակագիր Դավիթ Սամվելյանի հետ մեր զրույցի թեման Նորար Ադալյանի Էմբրիոն վիպակների ժողովածուններ։ Լավ Terima kasih telah menonton!